եթերում կես լուր լրատվական ծրագիրն է, բարի երեկո։ Ես խալված չեմ լինի, եթե ասեմ, որ վերջին օրերի ամենաշահարկվող իրադարձություններից մեկը Հանրապետության գլխավոր դատախազի կողմից ազգային ժողովին ներկայացված միջնորդությունն էր։ Այն էլ վերաբերում էր Վանո Սիրադեղյանի պատգամավորական անձեռնմխելիությունը հանելու հարցին։ Սա ևս մեկ անգամ ցույց տվեց քաղաքական ուժերի տրամադրվածությունը և իրական պատկերը։ Մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ ազգային ժողով այցելեց Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը և ներկայացրեց մի շատ հետաքրքիր միջնորդություն, ուր թվարկված էին Վանո Սիրադեղյանի կողմից արված հանցագործությունները։ Գլխավոր դատախազի ելույթը կտրուկ խախտեց ազգային ժողովի օրենսդիր անդորը և առաջացրեց իրարամերժ կարծիքներ։ Պատգամավորները ցնցված էին։ Անմիջապես դատախազից հետո հանդես եկավ Վանո Սիրադեղյանը, որը անդրադարձավ Սերժ Ջիլավյանի գործին։ Եվ ուրեմն, ինչ որ վերաբերում է այդ Սերժիկ Ջիլավյանին, ասեմ ձեզ, որ նա շատ անլուրջ կերպար է, ես դրա մասին արդեն ասել եմ այն ամբյունից, նա շատ անլուրջ կերպար է և ես նրա հետ, և ուրեմն մեկ անգամ հանդիպել եմ, հանդիպեցինք, մի պարտիա բլոթ խաղացինք, և ուրեմն ու հենց առաջի պարտիայում ինքը ռեպիկո մնաց, ուտե ես հասկացա, որ Սերժիկ Ջիլավյանը շատ անլուրջ կերպար է, ժողովրդական լեզվով ասած բարդի է։ Այնուհետև Վանո Սիրադեղյանը ժխտեց բոլոր մեղադրանքները և որպես վերջաբան ասաց. Ասեմ ձեզ նաև մի բան, և ուրեմն, ասեմ ձեզ նաև մի բան, որ Սերժիկ Ջիլավյանի բույն 1.85 է, ինչքան գետնի երեսն է, այդքան է գետնի տակն է, այդ փաստը հարցանակրեք, այդ բանն է, լուրերն է, բանն է, այդ վեստիա, մեստիա, սա բոլոր բաներով, չգիտեմ, կամ բան։ Նիստի ավարտից հետո իր կարծիքը հայտնեց ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը։ Այդ հարցի կապակցությամբ ես կարող եմ լիարժեք նշել, որ եթե ազգային ժողովը այս անգամ էլ այդպես վերաբերվի այդ հարցի նկատմամբ, ես տեսնում եմ այդ հարցի լուծման երեք ձև։ Տարբերակ Ա. Ազգային ժողովը կծրվի, տարբերակ Բ. Ազգային ժողովը կվարկաբեկվի և տարբերակ Ց. Ազգային ժողովը Եթե մենք դժվարանանք հետաքնությունների ժամանակ, մեզ կօգնեն տարբերակ Ա ՖՍԲ-ից, տարբերակ Բ ՑՐՈ-ից և տարբերակ Ց Եթե ազգային ժողովը տա իր համաձայնությունը, ուրեմն տարբերակ Ա. Վանո Սիրադեղյանը կձերբակալվի, տարբերակ Բ. Վանո Սիրադեղյանը կկալանավորվի և տարբերակ Ց. Ես ասեմ ձեզ, որ կողմեմ են տու տարբերակին ձեր կողմից լսված։ Լրատողներին հետաքրքրում էին նաև պատգամավորների կարծիքները և տեսակետները։ Չգիտեմ ինչ ասեմ, չգիտեմ, այս երկու տարիները ահավոր անհանգիստ եմ ապրել, ես ինչ խաթա եկավ մեր գլխին, այսօրը ես կանխատեսել էի անկեղծ ասել, ես կարող եմ մի բան ասել, այս ամեն ինչից ահավոր վատ հոտ է գալիս, և ես գիտեմ, եթե այսօր Վանոյին տարան, հաջորդը կլինի Սահակյան արան։ Վանո Սիրադեղյանի հարցը ինչ շատ է հուզում, որովհետև բոլոր նիստերի ժամանակ, երբ ես ելույթ եմ ունենում, Վանո Սիրադեղյանը ինձ խանգարում էր, կամերաները աշխատում են, հապա միատ ասեք, ուրեմն որտեղ է Գագիկ Մարտիրոսյանը, պարոն Լևոն Տեր-Պետրոսյանը, պարոն Քոչարյանը, որովհետև Արմենթերը կերան, կոնյակը խմեցին, չեն ասում կողքները մարդ կա, միգուցե ինքներա ծառավ, մի խոսքով որտեղ է Գագիկ Մարտիրոսյանը։ Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը ազգային ժողովի կողմից երկար և բուրըն քննարկումների արժանացավ, իսկ ինչպես է այս ամենի վերաբերում ինքը Վանո Սիրադեղյանը։ Եվ ուրեմն, այդ ինչ-որ պլանավորել էին իմ հանդեպ, սաղ փոզմի շեղավ, այդ է ձեպ պետք ալիներ, որտև են մանկապարտեզում, որ ասմեն է, թուզավ սեղ ազատում են բոլորին, այդ մոմենտ նաստեղ ես լավ սպայկա ունեմ, և ուրեմն,
կամ եթե այդ ինձ ավսեղ եվ սեզ ադնապ, տարբերություն չկա։ Իսկ ինչ որ վերաբերում ա հետ բուն գործին, մնացել էր դրանքին վրա Քենեդու մեկ է Ջանի Վերսաչի գործը բարդեն։ Այս առիթով իրենց կարծիքը հայտնեցին նաև նախկին իշխանության ղեկավարները։ Այսպեսի բաներ, որ կատարում եմ մեր երկրում, բայց շատ վատ է։ Դա արգասիքն է նրա, որ երկրում կտիրի հիպերտոնիա, հիպերինֆլացիա, արգասիքն է նրա, որ երկրում տիրեց այս չինական գրիպը։ Ես ուզում եմ ասել մի բան, ինչ որ վերաբերում է Վանո Սիրադեղյանի անձին, ապա ես ձեզ ասեմ, ինձ Հրանտ Բագրատյանից բախտ է վիճակվել այդ մարդու մոտ աշխատել որպես վարչապետ։ Ես եւ ասեմ ձեզ, նա շատ համեստ եւ այլն։ Մեծարգող ժողովուրդ, տիկնայիք եւ պարոնայիք, ես ինչպես միշտ կցանկանայի լրել, բայց այսօր խախտում եմ այդ սկզբունքը, որովհետև այն, ինչ տեղի ունենում այս երկրում, շատ ցավալի է։ Եվ օգտվելով ինձ ընձեռված հնարավորությունից, ես նշում եմ, ձեր երկիրը երկիր չի, գյուղերը քայքայված են, ձեր երկիրը երկիր չի, այս երկիրը քանդեք, նորից կառուցեք։ Այս տագնապալի օրերին տեղի ունեցավ նաև փաստորեն իշխանության կուսակցություն դարձած հանրապետականների համագումարը։ Ինչպես և կանխատեսվում էր, համագումարում ելույթ ունեցավ շարժման ղեկավար, պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը, որը նույնպես անդրադարձավ Վանո Սիրադեղյանի անձին։ Վանոն իմ ընկերն է։ Ինչպես իմ ընկերներն են Ռոբերտա, Սերժը, Գոջոն, Օնիկա իմ ախպերն է։ Իսկ Microsoft-ի Bill Gates-ը մեր ընդհանուր ծանոթն է։ Իմ և Ռոբերտ Քոչյանի հարաբերությունների վերաբերյալ։ Ռոբերտը իմ պրեզիդենտական ընկերն է։ Այս վերջի ամիսները ով չի օգնել խոսել այն մասին, որի մասին ես շատ կարճ կասեմ։ Ես Ռոբերտի դեմ դուրս եկողը չեմ, ուսնետ կտրեք։ Բայց դա չի նշանակում, որ Ռոբերտը կարա իմ դեմ դուրս գա։ Մտքներիցդ հանեք։ Իսկ վերջում ես ուզում եմ ավելացնել, որ ես լավ պաշտպանության նախարար եմ։ Սակայն իրադարձությունները զարգացան անսպասելի կերպով։ Առավոտյան հեռուստատեսություն զանգահարեց Պարույր Հայրիկյանը և հայտնեց, որ Վանո Սիրադեղյանը մեկնել է Դուբայ։ Հայր, ես իմ առանձնասենյակում նստած էի, մեկ է հեռախոսդ ազած, ես վերցրել եմ տրուպկան, մոտեցրել եմ իմ ականջին և ասել եմ, ալո, Պարույրը լսում է։ Ասեցին, Պարույր, Վանոյին նստեցրեցին ինքնաթիռ։ Ասեցի, ինչ ինքնաթիռ, այդ պրոցեսը ինչ համար հոգի հարազատ է։ Սկզբից տանում են կապեզը, հետո տանում են մեգուսարան, նոր դրանից հետո ինքնաթիռ, բայց ինչ ինքնաթիռ, մեր ժամանակ պոեզ էր, բարգ այսօր պոեզները աշխատում են հիմա, այնպես որ պոեզով կտանեն Դուբայ, ինչ Դուբայ, Մագադան։ Եվ հետո, քանի որ Վանո Սիրադեղյանը իմ գործընկերն է, ես ուզում եմ իրեն մի երաժշտական նամակ ուղարկել, որը բանդային համակարգում կոչվում է Music Kassif։ Սորոք լետ ծյուրեմնա երի շոտկա։ Այսպիսով Վանո Սիրադեղյանը մեկնեց հանրապետությունից։ Չնայած դրան, նախագահ Քոչարյանը խոսք տվեց, որ դատախազին նոր միջնորդության մերժման դեպքում կլուծարի ազգային ժողովը։ Բացի այդ ամենից, Ռոբերտ Քոչարյանը նշեց. Ուզում եմ ասել, որ այսօր հանրապետությունում շատերին հուզում է Վանո Սիրադեղյանի հարցը, Արմենտելի հարցը, Կոնյակի հարցը, բայց ես պետք է ասեմ, որ այսօր ինձ ավելի շատ հուզում է արտերկրյան պրոբլեմները, և ես հիմա կխոսեմ դրանցից։ Օրինակ, Բիլ Կլինտոնի և Մոնիկա Լևինսկու պրոբլեմը, միշտ ասել եմ, լրբիշարից հեռուկաց։ Վերջերս մահացավ Խուսեին թագավորը, շուտով իր 40-ն է, և մենք պրեզիդենտներով պայմանավորվել ենք 40-ի, այսպես ասած, սեղանը վերցնել մեզ վրա։ Իմ կողմից կլինի ջերմուկը,
զակուսկեղենը և գոնյակը։ Այսօր ինձ հուզում է ինչպես նաև Բորիս Նիկոլայևիչի առողջությունը, ինչ ասեմ, թող աստված քյամագանի իրան։ Հանրապետության գլխավոր դատախազի երկրորդ մուտքը խորհրդարան անարդյունք չմնաց։ Ժողովրդի ընտրյալները երկար քննարկումներից ու վեճերից հետո ի վերջո համաձայնեցին հանել Վանո Սիրադեղյանի պատգամավորական անձեռնմխելիությունը։ Paris, je vous demande Paris est très bien vu. J'aime Paris un peu de temps. C'est vrai que Paris ne serait comme Yerevan, mais il est très bien parce qu'il y a Mirimatié. Il y a Patrice Cas, le membre de lui. Eh bien, je vous demande, eh bien, moi, il m'a fait beau. Merci, merci beaucoup, à la maison.